Հայաստանի հաջորդում է դաս դրապահանական միջազգային օգնություն, որից մեկի շինությունը մենք արդեն տեսանք, եւ կազմվել է Հայաստանի Հանրապետության կարմիր գիրքը, ինչպես գիտեք, այս գրքում ներառված են կենդանիներ, բույսեր, որոնք վերջնական վտանգի տալ են։ Ցավոք սրտի այդ կենդանիները վերանում են որսերի եւ էլի ավտոպատության, մուսան ավտոպատության պատճառով։ Եվ սկսած 1992 թվականից Հայաստանի Հանրապետությունը մտնում է 13 միջազգային կազմակերպությունների համաձայնագրերի մեջ։ Բնությունը պահպանել նշանակում է պահպանել մարդու գոյությունը մոլորակի վրա և ապահովել մեր և ապագա սերունդների ներկան։ Եվ վերջում շնորհակալություն ձեզ այսօր այստեղ գտնվելու համար և լսելու համար այս սեմինարը, և հուսով եմ, որ այս տեքստը, այս սլայդը, խոսքը ձեզ համար կարևոր կլինի, և դուք էլ մյուսների հետ միասին գրուցեք այս խնդիրը, որովհետև ինչպես տեսնում ենք, մարդկանց ազդեցությունը բնության վրա շատ մեծ է, շատ մեծ վնասակար ազդեցություն կարող է լինել։ Իսկ մի հարցի կողմից, այդ ինչ երեխան են այդպես է ուղաց հարցս, մենք խնդիրը տեսանք, իսկապես հրոպած վատալության խնդիր է, ինչ պետք է անենք, մի գործողություն պետք է կատարել, չէ, որպիսի մենք կարողանանք ինչ որ ձևով պիտանի լինել կամ ինչ որ ձևով գոնե փոխարինողը չլինենք այդ բարձրավորության ընդհակառակը, մի որևէ լավ ձեռնարկ մտածենք, այդտեղում դուք կարող եք մի որևէ ձեռնարկում մտածել, մի շարժում սկսել, որով դուք ձեր փոքրիկ մասնակցությունը կբերեք այս խնդրի լուծման համար։ Կարո՞ղ եք իսկ խաղապարներ հայտարարել, դա կլինի ապագայում, չգիտեմ, վաղը, մյուսօրը։ Իմ առաջին քայլը հենց այս սեմինարի կազմակերպումն է, ես ճանաչում եմ այս մարդկանց ասել, որ իրենք էլ տարածեն, թե ինչ վնասակար ազդեցություն կարող է ունենալ բնության ապօրինը, ու իրոք իսկապես գեղեցիկ չէ տեսնել բնությունը ավտոտված, որովհետև ինչպես ասում է սլայդում, բնությունը ներդաշնակ է և կատարյալ, ցանկացած իր առարկա ունի իր նշանակությունը և դերը, դեռ մարդիկ չպետք է պահպանել։ Քանի որ նախապահ լինելու համար շատ կարևոր է ունենալ կոնկրետ մասնագիտություն ու շատ կարևոր է լինել հենց ամենաիդեալական նախապահների այդ շարքին պատկանող մարդկանցից մեկը, բայց մենք քանի որ չունենք այդ կրթությունը, ավելի կոնկրետ չենք ավարտել օրինակ նախապահության բաժինը, մենք չենք կարող ամենաիդեալական քայլերով դառնալ նախապահ։ Մեզ հասարակ մարդկանցից պահանջվում է ուղղակի պահպանել ամենապրիմիտիվ քայլերի շարքը, որոնց շնորհիվ մենք կարողանանք մեր կոնկրետ տարածաշրջանում ամենա չեմ կարող ասել, բայց գոնե այն մաքսիմալ պահպանությունը, այն մաքրությունը։ Օրինակ սովորական սեպտեմբերի զգացին դպրոց ու ջրի խնդիր են ունենում, որովհետև չենք մոռանում ենք վերև եւ այլն, ու այդ ամենօրյա ջրի շիշը օգտագործելու փոխարեն ունենանք այն պլաստմասա շշերից, որոնք կարելի օգտագործել երկար ժամանակ։ Սովորական տոպրակ օգտագործելու փոխարեն խանութ գնանք մեծ տոպրակներով էկոլոգիական կտորից, որոնք մեզ երկար տարիներ կծառայեն, ու սենց էլի մի շարք
ինչ ասեմ, մի շարք բաներ պահպանելով, հա, կարողանաս մեր տունը, ընտանիքը մարդ կանցովորեցնել, որ ամեն ինչ գալիս է հենց մեզնից, ամեն ինչ սկսվում է մեր գործերից, որովհետև եթե ինչ որ մեկը հիմա նայի ինձ, ինքը եթե գիտակից անձնավորություն լինի, կսովորի ինձնից, որ այդ մի թեկուս տոպրակն է, որ առնում ենք խանութից կամ այդ խանութի վաճառով մեզ անգիտակցաբար տալիս է, պիտի չգցենք հանկարծ ոչ մի տեղ, թեկուս պահենք այրենք մեր տանը, մեր տան մեջ, ու երբեք դուր չհանենք մեր տնից, որ հանկարծ չգնա հայտնվի օվկիանոս, որովհետև մենք ճիշտ ունենք օվկիանոս ու չունենք ծով, բայց ամեն ինչ շատ խիստ փոխկապակցված է իրան հետ, ու եթե օրինակ հիմա Ամերիկայում ինչ-որ մեկը ինչ-որ տեղ այդ թափոնը գցում է, ուրեմն այդ հաստատ մի քանի տարի հետո գալու է հասնի մեզ։ Ես հիմա մի ուրիշ բան եմ ուզում ասել, ես ուզում եմ այստեղից դուրս չգալ, առանց մի կարևոր որոշում կայացնելու, ես ողջունում եմ աշակերտական յուրաքանչյուր շարժում, ողջունում եմ, բայց առավել ցնցում եմ, երբ դա ունենում է պատճառահետևանքայինը, մենք հասկացանք, մենք գիտակցեցինք, առաջին քայլը որն է, որ այստեղից մենք ինչ-որ բան վերցրեցինք ու դուրս եկանք, ուրեմն մենք կկանելու ենք Facebook-յան իրականության փոփոխությունը, իսկ մենք տարածենք այս նշը ու վերջ, ու շատ արագ մոռանա, չէ, եկեք մենք հենց հիմա հանձնարարություն տանք մեր ամենախելոքներին, եթե դուք էստեղ ուրեմն յուրաքանչյուր դասարանի ամենախելոքն է, հա, մի գաղափարով հանգեցեք, եկեք ու ասեք, դեպի դիտում ասա, մենք առաջարկում ենք, որ այսպիսի մի շարժում սկսենք, չգիտենք, եկենք որպես լավ գործ, շատ պլաստիկը, չգիտեմ, ահ փավակենք կամ ընդհակառակը մտածենք մենք այդ պլաստիկը ոնց կարանք օգտագործենք, որ հակառակը գնք ոչ թե թափոն դառնա, այլ ինչ որ ձևով օգտակար բան լինի։ Հիշում եմ, որ տարիներ առաջ Մերեկ Ստեփանյանը այդեղ դասարանի պատիմում ինքը կափարիչներով Հայաստանի քարտեզն էր հավաքել, կաբինետի նրանի բաներ էր արել, չէ՞, այնքան սիրուն բաներ կարելի արել, օրինակ կարելի առաջարկել դասարաններում ձեռքի շնորհքով երեխաները այդ կափարիչներից, ով ինչ պատկեր կարող է ստանալ, կամ շատ գաղափարներ կա, դուք ավելի ձեր միտքը ստոպներ չունի գնում հանգիստ, դուք մեծերի նման չեք մտածում, մեծերը երբ որ ինչ մի քայլ անում են, 15 կշիռքի նժար գալիս է, այս նժարից վերջում են նժարին, այդ նժարից են նժարին, ու այդ աշխատանքը որպես տանը մնում այնտեղ մի դարակում ապրում։ Հիմա խնդրանք և առաջարկ, ակտիվիստներ ջան, սպասում եմ ձեր գաղափարին, լավագույն գաղափարը խրախուսվելու է, լավագույն գաղափարը տնօրենի կողմից անպայման արժանանալու է պարգևատրման։ Սպասում լավագույն գաղափարին, ես մի մասնիկն եմ այս մոլորակի և ինչ կարող եմ անել, որպիսի փրկեմ մոլորակը, եթե ամեն մեկս այսպես մտածեք, մեր մոլորակը կփրկենք, սպասեմ ձեր առաջարկներին, ես հավատում եմ, որ կարող են առաջարկությունները։ Ես հիմա էլ կարող եմ մեկը անել, խնդրեմ հիմա ջան, բայց քանի որ դպրոցը պատրաստում են վերանորոգել կամ չգիտեմ չորտենք առաջարկներ կան, մտածեցի, որ կարճաժամկետ պետք չի անել, առաջարկս հետևյալն է, կա գործում է կազմակերպություն, որը դպրոցներից ընդհանրապես հասարակական կազմակերպություններից, որոնք թուղթ են արտահանում կիլոգրամ